Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքի քաղաքապետն է։ Բացի այդ, որ երկրորդ քաղաքի քաղաքապետն է, աշխարհաքաղաքական նշանակության քաղաքի քաղաքապետն է, որտեղ առկա է աշխարհաքաղաքական ներկայություն։ Այսինքն, այս պարագայում, որ մարդը ընտրվել է քաղաքի քաղաքապետ, ընդդիմությունից, քաղաքական պատվերը, որը իջեցված է եղել, այս ամենի ներքո դուք այդ բաները հաշվի չեք առնում։ Ընդհանուր դուք ինչի՞ չեք հետազոտել վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի հայտարարությունը սպառնալիք, որը հնչել էր հոկտեմբերի 1-ին։ Մենք այդ մասին ձեզ դիմել ենք, բազմաթիվ բողոքներ ենք ներկայացրել այդ մասին, ինչու՞ չեք անդրադարձել։ Հերքեիք, ասեք ոչ, մենք քննել ենք Նիկոլ Փաշինյանին, ինքը կապ չունի այս ձեր գործի հետ։ Չեք քննել։ Բա մի հատ Նիկոլ Փաշինյանին քննեիք, հարցաքննեիք, մի հատ մեր առերես հարցաքննություն կազմակերպեիք մեր հետ, պարոն Ղուկասյանի հետ առերես հարցաքննություն կազմակերպեիք, ինչ էր բղավում ազգային ժողովի ամբիոնից։ Չեք կատարել։ Իսկ ինչ, նորից եմ ասում, ինչ վերաբերում է վերաքննիչ դատարանի, վերաքննիչ դատարանի որոշումը բողոքարկվում է այսօր վճռաբեկ դատարանում։ Հետևաբար ձեր բոլոր փաստարկները, հիմա իմ կոլեգաներն էլ կանդրադառնան, ձեր բոլոր փաստարկները հիմնազուրկ են։ Այն էլ 3 ամսով ինչ պիտի անեք այդ 3 ամսում։ Դուք չունեք մի հատ վկա, որը գա ասի, որ պարոն Ղուկասյանը իրեն ներկայացրել է ոչ իրավաչափ պահանջ։ Դուք այդ ձևի վկաներ չունեք։ Մենք հիմա մենք ունենք մի անձ, որին կարող ենք մենք հարցաքննել, դա Նիկոլ Փաշինյանն է, ինչ էր բղավում եւ ինչու դուք սկսեցիք նման ապօրինի գործընթաց պարոն Ղուկասյանի, նրա որդու, նրա ընտանիքի անդամների։